Կարո՞ղ եք հարգելի մասնակիցներ, մենք շարունակում ենք մեր վեբինարների շարքը Business Tandem COVID-19. Մենք մոտենում ենք մեր շարքի ավարտին, մեզ մնացել է 3 վեբինար այսօր եւ վաղը։ Այսօր խոսելու ենք ԵՄ եւ ՀԱՏՄ սննդային օրենսդրության տարբերությունների մասին, կլսենք համատական վերլուծություն HASP Consult ընկերության կողմից պատրաստված։ Մենք ունենք մի փոքր տեխնիկական խնդիր մեր վեբինարավարի վիդեոն չի միանում, այնպես որ մենք կնայենք պրեզենտացիան եւ կլսենք մեր վեբինարավարին այնուամենայնիվ, ով պիտի լիներ Տիգրանը Հակոբյան, սակայն որոշ խնդիրներ են ծագել եւ այսօր մեր վեբինարը կանցկացնի նույն HASP Consult ընկերության հիմնադիր Վադիմ Հարությունյանը։ Բարև ձեզ, Վադիմ։ Բարև ձեզ, Գևորգ։ Ես այսօր կօգնի նաև մեր գրասենյակից Վիկտորիա Կամարյանը, մենք համատեղ փորձենք անցկացնել, որովհետև ես ժամը 3-ին ստիպված եմ լինելու մեկ այլ զանգի միանամ, այնուամենայնիվ մենք Վադիմ ջան կփորձենք օգնել հարցերը ճիշտ հասցեագրելու եւ հարցերին պատասխանելու հարցում։ Ինչպես հիշում եք, ես Գևորգ Նեմպողոսյան, մենք ներկայացնում ենք գործարարության աջակցման գրասենյակը եւ հարգելի մասնակիցներ, դուք ունեք հնարավորություն գրելու ձեր հարցերը ուղղելու մեր վեբինարավարին Q&A բաժնում, որը դուք կտեսնեք ձեր պանելի վրա։ Կարող եք գրել պրեզենտացիա։ Բարև ձեզ, Վադիմ, բարև ձեզ, Գևորգ, բարև ձեզ բոլոր մասնակիցներին։ Ողջույն, ողջույն, Վիկտորիա ջան։ Դուք հարցերը կարող եք գրել թե պրեզենտացիայի ընթացքում, թե կարող եք սպասել պրեզենտացիայի ավարտից հետո նոր հարցերը ուղղել։ Վադիմ ջան, ես էկրանը արդեն հանձնեմ ձեզ եւ կարող ենք սկսել։ Շատ լավ, Գևորգ ջան։ Օրև ձեզ, հարգելի հյուրեր, վեբինարի մասնակիցներ, ուրախ եմ ողջունելու ձեզ գործարարության աջակցման գրասենյակի կողմից կազմակերպված հերթական վեբինարին։ Նախ ուզում եմ շնորհակալություն հայտնել գործարարության աջակցման գրասենյակին նման հնարավորության համար, եւ այսօր խոսելու ենք ԵՄ եւ ՀԱՏՄ սննդային օրենսդրության մասին, փորձելու ենք կատարել համեմատական վերլուծություն։ Ընդամենը անվտանգության ապահովման համար պատասխանատու են և պետությունը, և արտադրությունը։ Այս պայմանի ապահովման անհնարինությունը կարող է հանգեցնել լուրջ հետևանքների, ընդհանուր մինչև սպառողների մահ կամ հիվանդություններ։ Ընդամենը անվտանգության ապահովման համար պետությունները ստեղծում են ընդամենը վերահսկողության սեփական համակարգ։ Այդ համակարգին ունեն 5 ընդհանուր տարեր, որոնցից առաջինը ընդամենը վերաբերող օրենսդրական կամ նորմատիվ ակտերի առկայությունն է։ Այդ տարերից են նաև սննդամթերքի արտադրության վերահսկողության կառավարումը, տեսչական մարմինները, լաբորատոր ծառայությունները եւ այդ ոլորտի պետական լիազոր մարմինների կամ արտադրողների եւ սպառողների ուսուցումը եւ իրազեկումը։ Սննդամթերքի վերահսկողության ցանկացած համակարգ ներառում է այս 5 տարերը, սակայն մոտեցումները եւ կիրառվող առանձնահատկությունները կարող են տարբեր լինել։ Այսպես ՀԱՏՄ պարենային վերահսկողության համակարգը հիմնվում է սննդամթերքի անվտանգության ապահովման համար որոշակի տեխնիկական կանոնակարգերին համապատասխանությունը հավաստելու միջոցի վրա։ Ի տարբերություն դրան ԵՄ-ի մոտեցումը հիմնված է ռիսկերի գնահատման եւ վերահսկման ու այդ ռիսկերի նվազեցման վրա։ Ստորև բերվում են երկու միությունների համար տեխնիկական կարգավորման ընդհանուր գծերը։ Դրանք են օրենսդրական հարմոնիզացիան սահմանափակում է անվտանգության հիմնական չափորոշիչներով, որոնք վերված են պարտադիր կանոնակարգերում եւ Եվրոպական միության եւ ՀԱՏՄ-ի համար։ Ընդամենը, որի նկատմամբ մշակված են պահանջներ, հայտնվում է շուկայում միայն եթե չի ներկայացնում վտանգ մարդկանց կամ սպառողների համար ընդհանուր։ Տեխնիկական սպեցիֆիկացիաները կամ ստանդարտների մշակումը ողջունելի է, սակայն դրանք պարտադիր չեն։ Պետական մարմինները պետք է ապահովեն սննդամթերքի անվտանգության ապահովման պաշտպանությունը իրենց տարածքում։ Պետական մարմինները պարտավոր են ընդունել, որ արտադրանքը, որը արտադրվել է հարմոնիզացված ստանդարտների համապատասխան, համարվում է հիմնական պահանջներին համապատասխանող, հարմոնիզացված ստանդարտների բացակայության պարագայում կիրառելի են դառնում ազգային կամ միջազգային ստանդարտները։ Անդամ պետությունները թույլատրում են սննդամթերքի շրջանառությունը շուկայում, եթե այն անցել է ատեստացիա։ Ատեստացիայի ձևերին են դասվում համապատասխանության սերտիֆիկատները եւ նշանները, փորձարկման արձանագրությունները, համապատասխանության հայտարարագրերը։
Անդամ պետությունները նշանակում են նաև այդպիսի նշանների կամ սերտիֆիկատների տրամադրման համար պատասխանատու մարմիններ։ Այն փաստը, որ ԵԱՏՄ տեխնիկական կարգավորումը ընդգրկում է նաև սննդամթերքը ի տարբերություն Եվրոպական միության, այդ փաստը հիմք է հանդիսանում ԵՄ և ԵԱՏՄ սննդային վերահսկողության համակարգերի հիմնական տարբերությունների համար։ Հետևաբար ԵԱՏՄ պահանջներին համապատասխանելու համար անհրաժեշտ է համապատասխանել ԵԱՏՄ տեխնիկական կանոնակարգերին և անդամ պետությունների համապատասխան օրենսդրական ակտերին։ Տեխնիկական կանոնակարգերը չեն տարածվում այնպիսի ոլորտների վրա, ինչպիսիք են արտադրանքի հետքանչը, նոր նյութերի գրանցումը, տուգանքները և այլն։ Այս ամենը կարգավորվում է ազգային օրենսդրության սահմաններում։ Այս ամենը իրականում բարձրացնում է և մեծացնում է ԵԱՏՄ օրենսդրական բազան։ Եվրոպական միությունը ընտրել է այլ մոտեցում և գործ ունի հարցերի ավելի լայն շրջանակի հետ՝ սկսած տնտեսական, ֆինանսական, քաղաքական, սոցիալական, գիտական և այլն։ Քանի որ Եվրոպական միության իրավասություններն ավելի լայն են, բարենային վերահսկողության համակարգը դիտարկում է խնդիրների ավելի լայն տեսականի, ինչը արտահայտված է նորմատիվ իրավական ակտերի բազայում։ Բացի այդ, ԵՄ կանոնակարգերը ունեն ազգային օրենսդրական ակտերի նկատմամբ երկայող օրենքի կարգավիճակ, ինչը բերում է լայն հորիզոնական իրավական ակտերի միասնական բազայի կազմմանը, որը միանման կիրառվում է անդամ բոլոր պետություններում։ Եվ վերջապես, քանի որ Եվրոպական միության համակարգը կենտրոնացած է ռիսկերի վերահսկողության և կառավարման վրա, ապա այն տարածվում է սննդի վերամշակման շղթայի ավելի լայն օղակների վրա։ ԵԱՏՄ-ում պարենային վերահսկողության համակարգը ներառում է երկու մակարդակ՝ սննդամթերքի վերահսկողության համապատասխանության գնահատման ճանապարհով ԵԱՏՄ մակարդակով և ֆիտոսանիտարական, անասնաբուժական և սանիտարական վերահսկողություն անդամ պետությունների մակարդակով։ ԵԱՏՄ կանոնակարգերը սահմանում են ընդհանուր պայմաններ և պահանջներ արտադրության վերամշակման, տեղափոխման, պահպանման և վաճառքի գործընթացների նկատմամբ, սակայն դրանց կիրառումը անդամ պետություններում շատ դեպքերում յուրահատուկ է և անհատական։ Կատարման ապահովումը պետք է ապահովեն պետական վերահսկողության և տեխնիկական կարգավորման պետական լիազոր մարմինները։ Համապատասխանության գնահատումը իրականացնում են սերտիֆիկացման կամ համապատասխանության գնահատման լիազոր մարմինները, որոնք ներառված են միասնական ռեյեստրում։ Վերահսկողության շրջանակում անհրաժեշտ լաբորատոր փորձարկումները կատարում են հավատարմագրված փորձարկման լաբորատորիաները, ԵԱՏՄ-ում գոյություն ունի այդպիսի լաբորատորիաների առանձին ցանկ։ Մի շարք արտադրանքների համար անհրաժեշտ են պետական գրանցում, որը կատարում են հատուկ նշանակած մարմինները։ Բացի համապատասխանության գնահատումից, սննդամթերքը ենթակա է նաև պետական վերահսկողության, որը ներառում է սահմանային վերահսկողությունը և ներքին վերահսկողությունը։ Սննդամթերքի վերահսկողության կառուցվածքը Եվրոպական միությունում տարբերվում է ԵԱՏՄ կառուցվածքից նրանով, որ ԵՄ-ում բոլոր անդամ պետությունների համար նախատեսված են միևնույն ընդհանրակարգերը։ ԵՄ-ն չի հիմնվում անդամ պետությունների սննդային օրենսդրական ակտերի վրա։ Բացի այդ, ԵՄ-ում սննդամթերքի անվտանգության ապահովման պատասխանատվությունը սննդի շղթայի բոլոր օղակներում ընկած է սննդամթերքի օպերատորի, ասենք արտադրողի վրա։ Եվրոպական միությունում սննդամթերքի անվտանգության վերահսկողությունը կազմակերպված է այնպես, որ բոլոր անդամ պետություններում կիրառվում են միանման կանոններ և օրենքներ։ Միևնույն ժամանակ, քանի որ այդ համակարգը հիմնված է ռիսկերի գնահատման վրա, անդամ պետությունները բավականին անկախ են վերահսկողության ոլորտում իրենց գործունեության պլանավորման հարցում։ Յուրաքանչյուր անդամ պետության կողմից սննդային օրենսդրության կիրառման ճշտությունը ստուգվում է սննդամթերքի և անասնաբուժության բյուրոյի կողմից, որը գործում է Եվրոպական միության առողջապահության և սպառողների պաշտպանության Եվրոպական հանձնաժողովին առընթեր։ Այս բյուրոն անդամ յուրաքանչյուր պետությունում անցկացնում է ստուգումներ, որպեսզի համոզվի, որ յուրաքանչյուր անդամ պետություն ունի իր պոտենցիալը և հնարավորությունները արդյունավետ վերահսկողություն կատարելու համար։ Ի տարբերություն Եվրոպական միության, ԵԱՏՄ-ում լաբորատորիաները հավատարմագրվում են հենց անդամ պետությունների կառավարությունների կողմից և նմաշառումը կատարվում է անդամ պետությունների կանոնների և օրենքներին համապատասխան։ Եվրոպական միությունում որևէ արտադրանքի գրանցման կարգի տարբերություն ԵԱՏՄ-ի չի սահմանվում։ Սակայն Եվրոպական միությունում նախատեսված են նոր նյութեր, սննդային հավելումներ կամ արտադրանքի թույլատրման ընթացակարգեր։ Եվրոպական միության ևս մեկ առանձնահատկությունը դա վաղ ահազանգման համակարգի առկայությունն է։ Դրա նպատակը ուղղակի կամ անուղղակի ռիսկերի առկայության մասին իրազեկումն է, որը գործում է ԵՄ տարածքում։
Այս ցանցի մեջ մտնում են ԵՄ անդամ պետությունները, Եվրոպական հանձնաժողովը եւ Սննդամթերքի անվտանգության Եվրոպական գործակալությունը։ Եթե ցանցի անդամներից որևէ մեկը տիրապետում է որևէ արտադրանքի մարդու առողջության ուղղված ուղղակի կամ անուղղակի վտանգին մասին տեղեկատվությանը, այն անմիջապես փոխանցում է հանձնաժողով, որը վաղ հանձնական համակարգի միջոցով տեղեկացնում է ցանցի մնացած անդամներին։ ԵԱԴՄ-ի օրենսդրական ակտերը նախատեսում են ընդհանուր տեղեկատվական բազայի ստեղծումը, սակայն այն դեռևս գոյություն չունի։ Որակը տերմին է, որը օգտագործում են շատ պետական մարմիններ արտադրողների կամ տարբեր մասնագետների կողմից արտադրանքի և ծառայությունների նկարագրման համար։ Այս հասկացության սահմանման վրա ազդում են մշակույթի անձնական դիտարկումները, սպասումները և կարիքները։ Ավանդաբար որակը առաջին հերթին դիտարկվում է որպես արաբների կամ թերությունների բացակայություն։ ISO 9001 ստանդարտի համաձայն որակը սահմանվում է որպես տնտեսական օբյեկտի բնութագրերի համալիր, որը արտացոլում է արտահայտված և թաքնված կարիքների բավարարման հնարավորությունը։ Որակը դա արտադրանքի բնութագրերի կամ հատկությունների համալիրն է, որոնք պետք է բավարարեն սպառողների ակնհայտ և թաքնված կարիքները։ Բացի արտաքին տեսքից, չափերից, զանգվածից, արտադրանքի որակը բնութագրում են նաև շատ այլ ցուցանիշներ։ Որակի բնութագրերը նախատեսված են սպառողի կարիքների բավարարման համար, սակայն այդ կարիքները կարող են լինել արտահայտված և թաքնված, ինչպես արդեն նշեցին, ինչը բավականին բարձրացնում է որակի սահմանումը։ Սպառողների կարիքների և նախընտրությունների վրա ազդում է մշակույթը, զանգվածային լրատվության միջոցները, ճաշակը և սովորությունները, տնտեսական նախապայմանները և հետևաբար դրանք չեն կարող լինել միատար և ստատիկ։ Նախընտրությունները փոխվում են ժամանակի ընթացքում և դրանց բավարարելու համար պետք է փոխվեն նաև արտադրանքի բնութագրերը։ Արտադրողների անընդհատ փոփոխվող սպառողների ներդրումն անընդհատ փոփոխվող կարիքները բավարարելու համար անհրաժեշտ է փոխել նաև արտադրանքի բնութագրերն ու հատկությունները։ Այդ նպատակին հասնելու համար պետական մարմիններն ու արտադրությունը կիրառում են երկու մոտեցում։ Դրանցից առաջինը պետությունն ու արտադրությունը ուսումնասիրում են սպառողի պահանջարկը և ստեղծում են նոր արտադրանք, որը համապատասխանում է սպառողի պահանջներին։ Եվ երկրորդ մոտեցումը կարող են անում, որ պետությունն ու արտադրությունը իրենք են ձևավորում սպառողի կարիքները, ինչի հետևանքով արտադրանքի որակական բնութագրերը դառնում են ստատիկ, հաստատուն և գրեթե չեն փոփոխվում։ Սննդամթերքի նկատմամբ սպառողի պահանջները գտնվում են որոշակի իերարխիկ հարաբերությունների մեջ։ Համաձայն Էլմի Սատերի կողմից մշակված սննդային կարիքների իերարխիայի ավանդական սննդային կարիքներն ունեն հետևյալ տեսքը։ Բազային կարիքները գտնվում են բուրգի ստորի մասում, բավարար սննդի առկայությունն է։ Սննդային կարիքների հաջորդ մակարդակը դա սոցիալապես ընդունելի մեթոդներով սննդամթերքի ձեռքբերման հնարավորությունն է։ Մյուս մակարդակը կայուն և վստահելի հասանելիությունն է։ Մարդիկ, որոնք հիմնավորված վստահ են իրենց ծանոթ և ընդունելի սննդամթերքի առկայության մեջ տվյալ պահին, կարող են պլանավորել հետագա սնունդ ընդունելու գործընթացները, ստեղծեն պաշարներ և կուտակեն դրանց գնման համար անհրաժեշտ բյուջեն։ Այս փուլում կարևոր է դառնում սննդամթերքի պահպանման ժամկետը։ Մյուս փուլը դա լավ համային հատկանիշներով սննդամթերքի առկայությունն է, երբ սննդամթերքի անհրաժեշտ քանակը արդեն առկա է և առաջին տեղ են դուրս գալիս համային հատկանիշները և մարդու ընտրության վրա ազդեցություն են թողնում հենց այս գործոնները։ Որպի գագաթին գտնվող մարդը հնարավորություն ունի դիտարկելու սննդամթերքի ընտրությունը ինքնարտահայտման տեսանկյունից և որպես նպատակին հասնելու որոշիչ գործոն։ Սրա օրինակ կարող են ծառայել սննդամթերքի որոշակի խմբերի բացառումը կերակրացանքից, հիվանդության դեմ պայքարելու կամ մենթալ կամ հուզական վիճակի բարելավման համար։ Սննդային կարիքների այսպիսի միջակայքը պետական մարմինների և արտադրողների համար ստեղծում է ինչպես հնարավորություններ, այնպես էլ խնդիրներ։ Պետության և բիզնեսի տեսանկյունից, որոնց համար սննդամթերքի որակը առաջին հերթին որոշում է շուկան, յուրաքանչյուր ընկերություն պետք է ունենա նոր սպառողների ներգրավման ռազմավարություն և կենտրոնանա դրանց հատուկ և թաքնված կարիքների բավարարման վրա։ Դա բերում է շուկայի մրցակցության առաջացմանը, նոր մթերքների մշակմանը, իսկ այն պետությունները, որոնք ընտրում են որակի ցուցանիշների սահմանումը նորմատիվ իրավական ակտերի միջոցով, պետք է պատրաստ լինեն հարյուրավոր, եթե ոչ հազարավոր ստանդարտների մշակմանը։ Տվյալ վերլուծության մեջ սննդամթերքի որակ հասկացությունը սահմանափակվում է արտադրանքի այն հատկանիշների և բնութագրերի խմբով, որոնք սպասում են սպառողի կողմից
բայց այդ հարկանիշներն ու հատկությունները կապված չեն սննդամթերքի անվտանգության հետ։ Չնայած նրան, որ ԵՄ-ն ընդհանուր առմամբ չի կարգավորում սննդամթերքի որակը, սննդամթերքի որոշակի խմբերի համար այնուամենայնիվ իրարվում են որոշակի իրավական ակտեր, որոնք կանոնակարգում են սննդամթերքի որոշակի բնութագրեր, որոնք կարելի է դիտարկել որպես սննդամթերքի որակի ցուցանիշներ։ Եվրասիական տնտեսական միության դեպքում որակի որոշակի բնութագրերի նկատմամբ պահանջները տարածվում են սննդամթերքի շատ տեսակների վրա։ ԵՄ-ում և ԵԱՏՄ-ում գոյություն ունեն 3 կարգավորման շրջաններ, որոնք առանձնություն ունեն սննդամթերքի որակի հետ։ Սրանց առաջին հերթին դասվում է բաղադրությունը, սննդային արժեքը և ֆիզիկական բնութագրերը։ Չնայած որ այս 3 ցուցանիշները համարվում են ընդհանուր, այնուամենայնիվ ԵԱՏՄ-ը սննդամթերքի ավելի մեծ շրջանակի համար են ներկայացնում պահանջներ այս ցուցանիշների հետ կապված։ Բացի նշված ընդհանուր ցուցանիշներից, յուրաքանչյուր միություն իր հերթին ունի հատուկ կարգավորվող ցուցանիշներ։ Այսպես օրինակ ԵԱՏՄ-ում կարգավորվում են արտադրանքի ստաբիլությունը, պահպանման ժամկետը և փաթեթավորումը տեխնիկական կանոնակարգերի և ստանդարտների միջոցով։ Նմանատիպ պահանջները բացակայում են եվրոպական միության տարածքում և սննդամթերքի օպերատորները ինքնուրույն են սահմանում պիտանիության ժամկետը կոնկրետ սննդամթերքի հետ կապված ռիսկերի ուսումնասիրությունից հետո։ Մյուս կողմից եվրոպական միությունն ունի մի շարք հատուկ պահանջներ, որոնք կապված են որակի հետ և վերաբերում են արտադրության մեթոդներին և տեղին։ Դրանց օրինակ կարող է հանդիսանալ օրգանական սննդամթերքի արտադրությունը աշխարհագրական ծագումով ծագման մատնշմամբ սննդամթերքի արտադրությունը։ ԵԱՏՄ տարածքում սննդամթերքի որակական բնութագրերը սովորաբար նշում են սննդամթերքի նկարագրության մեջ և ներառում են բաղադրության նվազագույն պահանջներ։ Այսպիսի պահանջներ, որպես կանոն, կարելի է գտնել ուղղահայաց տեխնիկական կանոնակարգերի մեջ, որոնց անվանումը պարունակում է տվյալ սննդամթերքի անվանումը և անվտանգություն բառը։ Եվրոպական միության կանոնակարգերի և ուղղահայաց դիրեկտիվների այն փոքրաթիվ քանակության մեջ, որտեղ այս կամ այն կերպ չորշափվում է սննդամթերքին որակին վերաբերող հարցեր, որակի նկատմամբ պահանջներ կարելի է գտնել միայն այդպիսի արտադրանքի նկարագրության մեջ։ Որակի բնութագրերը կիրառվում են ապացուցելու համար, որ սննդամթերքը նախատեսված է որոշակի խոցերի խմբի համար կամ այդպիսի սննդամթերքի նույնականացման նպատակով։ Հետքերի մեծամասնությունում ԵՄ և ԵԱՏՄ համապատասխան իրավական ակտերի կիրառման ոլորտը համակտում է միայն մասամբ, ինչը դարձնում է կոնկրետ ցուցանիշների համեմատությունը անհնարին։ Բացի այդ, ԵԱՏՄ կանոնակարգերում որակի որոշակի ցուցանիշներ միավորված են սննդամթերքի անվտանգության ցուցանիշների հետ։ Սննդամթերքի որակի հետ կապված ցուցանիշների 1:1-ի համեմատությունը ԵՄ և ԵԱՏՄ իրավական ակտերի համաձայն մեծ մասամբ անհնարին է, քանի որ շատ տարբեր են այդ միությունների պահանջները սննդամթերքի որակի նկատմամբ։ Սովորաբար եվրոպական միությունում կիրառում են մի քանի ուղղահայաց ակտեր սննդամթերքի որոշակի խմբերի համար, այն դեպքում, երբ ԵԱՏՄ-ում կիրառում են և հորիզոնական և ուղղահայաց իրավական ակտեր, բազմաթիվ ազգային և միջազգային ստանդարտներ, որոնք կարգավորում են սննդամթերքի լայն տեսականու գրեթե բոլոր բնութագրերը։ ԵԱՏՄ և ԵՄ կանոնակարգերը սահմանում են պահանջներ սննդային հատկություններին, մանկական սննդամթերքին, հատուկ նշանակության սննդամթերքի և որոշակի սննդային հատկությունների ստացման նպատակով ավելացվող նյութերի նկատմամբ։ ԵԱՏՄ կանոնակարգերը սահմանում են արտադրանքի բաղադրությանը ներկայացվող պահանջներ ջրի, ալկոհոլային խմիչքների, հյութամթերքների և մեղրի նկատմամբ։ ԵՄ կանոնակարգերում վերված են արտադրանքի բաղադրությանը ներկայացվող պահանջներ, բացի վերաթվարկված տեսակներից, նաև սուրճի և շաքարավազի համար։ ԵԱՏՄ տեխնիկական կանոնակարգերը չեն սահմանում արտադրանքի բաղադրությանը ներկայացվող պահանջներ մրգային պահածոների, կակաոյի և շոկոլադի համար։ Իսկ եվրոպական միության կանոնակարգերը մսի, մսամթերքի, կաթի և կաթնամթերքի և ձեթային արտադրանքի համար։ ԵԱՏՄ կանոնակարգերում բացակայում են գյուղատնտեսական արտադրանքի զգայորոշման ցուցանիշների ներկայացվող պահանջներ, որոնք առկա են եվրոպական միության կանոնակարգերում և հրահանգներում, բայց օրինակ ԵՄ կանոնակարգերում չեն սահմանվում զգայորոշման ցուցանիշների նկատմամբ պահանջներ ավանդական վերամշակված սննդամթերքի մասով՝ կաթը, կաթնամթերքը, միսը, հյութամթերքները, ջուրը, ալկոհոլային խմիչքները և մանկական սննդամթերքը։
Սննդի արտադրության գլոբալիզացիան եւ սպառողների անընդհատ փոփոխվող կարիքները վերել են նրան, որ սննդամթերքի քանակի եւ բազմազանությունը կտրուկ ավելացել է։ Ավանդական սուպերմարկետները սպառողին առաջարկում են 10,000-ից մինչեւ 60,000 տարբեր անվանումներով արտադրանք եւ ամեն տարի դրանց թիվը ավելանում է։ Սպառողները ընտրում են արտադրանքը հիմնվելով մի շարք ցուցանիշների վրա, ինչպիսիք են ապրանքանի շինը, արտաքին տեսքը, համը, մշակույթը եւ այլն։ Այս գործոնները ստիպում են տնտեսվարողներին մշակել սպառողի հետ հաղորդակցության միջոցներ, որպեսզի առանձնացնեն իրենց արտադրանքը եւ գրավեն սպառողին։ Սպառողներին գրավելու կարևոր գործոն է հանդիսանում մակնշումը։ Այն առաջարկում է սպառողներին տեղեկատվություն սննդամթերքի անվանման, արտադրողի բաղադրության եւ պահպանման մասին։ Պետական լիազոր մարմինները եւ օրենսդիրները նույնպես հասկանում են, որ մակնշումը կարող է պարունակել մարդու առողջության համար կարևոր տեղեկատվություն եւ սահմանում են մակնշման համար պարտադիր պահանջներ, ինչը թույլ է տալիս սպառողին կատարել գիտակցված ընտրություն։ Օրենքները եւ ենթաօրենսդրական ակտերը սննդամթերքի մակնշման մասով ձևավորում են նորմատիվ իրավական բազա, որի պահանջները արտադրողները պարտավոր են պահպանել։ Օրենքները սահմանում են դեպքեր, երբ մակնշումը պարտադիր է, սահմանում են դրա տեղադրման ձևը եւ այն տեղեկատվությունը, որը պետք է պահունակի այդպիսի մակնշումը։ Այս տվյալների միջոցով սպառողները կարող են ստանալ անհրաժեշտ տեղեկատվություն եւ կատարել գիտակցված ընտրություն։ Եվ ԵԱՏՄ-ում եւ ԵՄ-ում մշակված են սննդամթերքի մակնշման պարտադիր պահանջներ, որոնք կոչված են ապահովելու սննդամթերքի մասին սպառողների իրազեկումը եւ պաշտպանությունը։ Մակնշման ընդհանուր նպատակներն ու նշանակությունը ԵԱՏՄ-ում եւ ԵՄ-ում գրեթե համընկնում են։ Մակնշումը պետք է տրամադրի տեղեկատվություն, որ անհրաժեշտ է սպառողների կողմից գիտակցված ընտրություն կատարելու համար։ Եվրոպական միությունում ընդունված է համարել, որ մակնշումը կարևոր դեր է խաղում սպառողի համար արտադրանքի ընտրության ժամանակ։ Երկու միությունների հորիզոնական իրավական ակտերը պահպանում են ընդհանուր տեղեկատվություն մակնշման մասով, իսկ ուղղահայաց ակտերը ավելացնում են առանձին արտադրատեսակների համար լրացուցիչ պահանջներ։ Չնայած նրան, որ սննդամթերքի մակնշման պահանջների մեջ կան զգալի նմանություններ, այնուամենայնիվ դա չի նշանակում, որ դրանցից որևէ մեկի պայմաններին համապատասխանելը նշանակում է մյուս միության պահանջներին համապատասխանությունը։ ԵԱՏՄ կանոնակարգերի համաձայն սննդամթերքի մակնշումը պետք է ներկայացված լինի ռուսերեն և անդամ պետության պետական լեզվով, եթե այդպիսի պահանջ կա անդամ պետության օրենսդրությունում։ Եվրոպական միությունում սննդամթերքի մասին պարտադիր տեղեկատվությունը պետք է ներկայացված լինի այն լեզվով, որը հասկանալի է սպառման հիմնական երկրի բնակչությանը։ Եվրոպական միությունում գոյություն ունեն մակնշման տեքստի, տեսքին տեղադրվածությանը և չափերին ներկայացվող պահանջներ։ ԵԱՏՄ-ում մինչև անցած տարի այդպիսի պահանջը բացակայում էր, 022 կանոնակարգի նոր փոփոխություններով այդպիսի պահանջը որոշակի չափով ապահովվում է։ Սննդամթերքի անվանման համար ԵԱՏՄ տարածքում գոյություն ունեն միայն ընդհանուր պահանջներ, իսկ հատուկ պահանջները բերված են առանձին տեխնիկական կանոնակարգերում։ Ընդհանուր պահանջներից են օրինակ այն, որ անվանումը պետք է բնութագրի արտադրանքը և տարանջատի այն նմանատիպ արտադրանքից, պետք է ներառի արտադրանքի ֆիզիկական հատկությունները և կամ դրանց պատրաստման համար հատուկություններ պարունակի։ Եթե արտադրանքը պարունակում է համաբուրավետացնող նյութ, ապա այն պարտադիր ենթակա է մակնշման։ ԵՄ տարածքում անվանումը պետք է հասկանալի լինի վաճառքի երկրի բնակչությանը։ ԵՄ-ում առանձնացնում են սննդամթերքի անվանման 3 տեսակ՝ պաշտոնական, ավանդական և նկարագրական։ Բացի այդ, անվանումը պետք է ներառի կամ զուգորդվի մշակման մեթոդի մակնշման, օրինակ չորացված կամ պաղեցված։ Առանձին դեպքերում սննդամթերքի անվանումը պետք է ներառի նաև տեղեկատվություն արտադրանքի ֆիզիկական վիճակի, ճառագայթման կիրառության մասին և այլն։ Երկու միություններում էլ գոյություն ունեն սննդամթերքի բաղադրության մակնշմանը ներկայացվող բազմաթիվ պահանջներ։ Այս առումով և ԵՄ և ԵԱՏՄ պահանջները նման են կամ գրեթե նման են։ Գրեթե նման են արտահայտությունը, այս պարագայում նշանակում է, որ առանձին դեպքերում այդ պահանջները լրացվում են լրացուցիչ կոնկրետ միության համար սպեցիֆիկ պահանջներով։
Գոյություն ունեն ԵԱՏՄ տարածքում առանձնացնում են 15 նյութեր, որոնց նկատմամբ սահմանվում են մատնաշման հատուկ կանոններ։ Դրանցից 14-ը համընկնում են Եվրոպական միությունում որպես ալերգեն առանձնացված նյութերի ցանկի հետ։ ԵԱՏՄ ցանկում առկա է նաև ասպարտամը և ասպարտամ ացեսուլֆամ աղը։ Բացի այդ առկա է նաև հատուկ հրահանգներ գլուտենի մատնաշման մասով։ Եվրոպական միությունում առանձնացնում են 14 նյութեր, որոնք համարվում են տարածված սննդային ալերգեններ, որոնց նկատմամբ ԵՄ-ում սահմանվում են մատնաշման հատուկ ցուցումներ։ Ասպարտամը Եվրոպական միությունում հանդիսանում է առանձին կանոնակարգի կարգավորման առարկա և նույնը գլուտենի դեպքում, գլուտենի մատնաշման պահանջները նույնպես դրված են առանձին կանոնակարգում։ ԵԱՏՄ կանոնակարգերը առանձին բաղադրիչների քանակության մատնաշման մասով պահանջներ չեն սահմանում։ Ի տարբերություն դրան Եվրոպական միությունում կան պահանջներ առանձին բաղադրիչների քանակության մատնաշման մասով։ Դա կատարվում է այն դեպքերում, երբ այդպիսի բաղադրիչը ներառված է արտադրանքի անվանման մեջ և երբ այդպիսի բաղադրիչը նշված է պիտակի վրա պատկերների կամ գրաֆիկական պատկերների տեսքով։ Արտադրանքի անվանական քանակության մատնշումը պարտադիր է երկու միությունում էլ և ներկայացվող պահանջները գրեթե նույնն են։ Չափան միավորները կախված են նրանից հեղուկ էֆեկտին դե արտադրանքը և կան պահանջներ խմբային պատեթավորման մեջ միավորների քանակի մասին։ Արտադրության ամսաթվի մատնշումը համարվում է ԵԱՏՄ յուրահատուկ պահանջ, համարժեք պահանջ Եվրոպական միության կանոնակարգերում բացակայում է։ Պիտանիության ժամկետի մատնշման համար Եվրոպական միության տարածքում օգտագործվում է best before արտահայտությունը, որը կիրառվում է արտադրանքի նվազագույն պիտանիության ժամկետի մատնշման համար, երբ պահման պայմանների պահպանման դեպքում արտադրանքը չի կորցնում իսկ պարբերական հատկանիշները։ Մանրէաբանական տեսանկյունից արագ փչացող արտադրանքի համար կիրառվում է օգտագործել մինչև արտահայտությունը։ Այդ ժամկետի ավարտից հետո այդպիսի սննդամթերքը համարվում է պոտենցիալ վտանգավոր։ ԵԱՏՄ տեխնիկական կանոնակարգերով սահմանվում է օգտագործել մինչև և պիտանիության ժամկետ արտահայտությունները, որոնք երկուսն էլ կիրառելի են, սակայն գոյություն ունեն բազմաթիվ յուրահատուկ պահանջներ այդ տեղեկատվության մատնշման մասով։ Պահման պայմանների մասին տեղեկատվությունը Եվրոպական միությունում պարտադիր պահանջ է և պահման պայմանները սահմանվում են արտադրողի կողմից։ ԵԱՏՄ-ում պահման պայմանների սահմանումը տրված է առանձին տեխնիկական կանոնակարգերով կամ կոստերով։ ԵԱՏՄ տեխնիկական կանոնակարգերի համաձայն պետք է մակնշվի արտադրողի գտնվելու վայրը, պարտադիր է մակնշել նաև ներմուծողի գտնվելու վայրը։ Եթե իրավաբանական հասցեն տարբերվում է գործունեության հասցեից, ապա նշվում են երկուսն էլ։ Եվրոպական միության դեպքում մակնշվում է տնտեսվարող սուբյեկտի այն տնտեսվարող սուբյեկտի գտնվելու վայրը, ում անունից այդպիսի արտադրանքը տեղադրվել է շուկայում։ Շատ դեպքերում այդպիսի ընկերությունը կարող է չլինել արտադրող։ Ծագման երկրի մակնշումը Եվրոպական միության հատուկ պահանջ է և ԵԱՏՄ կանոնակարգերում այդպիսի պահանջը բացակայում է, սակայն այդ պահանջը մասնակիորեն կատարվում է արտադրողի մասին տեղեկատվության մակնշման մասով։ ԵԱՏՄ տարածքում սննդամթերքի օգտագործման հրահանգների վերաբերյալ պահանջում է մակնշել խորհուրդներ և կամ սահմանափակումներ տվյալ սննդամթերքի կիրառման վերաբերյալ, եթե առանց այդպիսի տեղեկատվության սննդամթերքի օգտագործումը անհնարին է կամ կարող է վնաս հասցնել սպառողի առողջությանը։ Եվրոպական միությունում պարտադիր սննդամթերքի մակնշման մեջ պարտադիր պետք է ներառված լինեն տեքստային հրահանգներ, որոնք պետք է կազմված լինեն այնպես, որպեսզի ապահովեն սննդամթերքի ճիշտ օգտագործումը։ Սննդային արժեքը ԵԱՏՄ տարածքում կարող է չմակնշվել համագորավետացնող նյութերի, մասպակների, բնական հանքային ջրի, տշալցված խմելու ջրի, սննդային հավելուների, թարմ գյուղատնտեսական մթերքի, աղի և մի շարք այլ սննդամթերքների դեպքում։ Եթե առանձին տեսակների տեխնիկական կանոնակարգերը թույլատրում են, ապա սննդային արժեքի մակնշումը կարող է չկատարվել նաև այլ մթերքների համար։
Ընդայն արժեքը պետք է տեղեկություններ պարունակի էներգետիկ արժեքի, սպիտակուցների, ճարպերի, ացխաջրերի, վիտամինների եւ հանքային նյութերի պարունակության մասին։ Եվրոպական միությունում նույնպես սահմանված են սննդամթերքի խմբեր, որոնց համար սննդային արժեքի մակնշումը չի պահանջում։ Նրանց օրինակ է ջուրը եւ համաբուրավետացնող նյութերը։ Սննդային արժեքը մակնշվում է մնացած բոլոր արտադրանքների վրա։ Սննդային արժեքի մասին պարտադիր տեղեկատվությունը պետք է ներառի տեղեկատվություն էներգետիկ արժեքի, ճարպերի, հագեցած ճարպերի, ացխաջրերի, շաքարների, սպիտակուցների եւ աղի վերաբերյալ։ Բացի այդ, թույլատրվում է ներառել տեղեկատվություն մոնոչահագեցած, պոլիհագեցած ճարպերի, պոլիոլների, օսլայի եւ թավանթանյութի մասին։ Խմբակարգի նույնականացումը պարտադիր պահանջ է տրանսպորտային փաթեթավորման սննդամթերքի համար։ Եվրոպական միությունում համաձայն առանձին օրենսդրական ակտի ցանկացած փաթեթավորված սննդամթերք պետք է ունենա խմբականակի նույնականացման համար։ Շուկայում շրջանառության միասնական նշանը կիրառել է միայն ԵԱՏՄ շուկայում շրջանառվող արտադրանքի նկատմամբ։ Շուկայում շրջանառության միասնական նշանը մատնշվում է այն արտադրանքի վրա, որը անցել է համապատասխանության գնահատման բոլոր գործընթացները։ Այս սննդամթերքը, որը համապատասխանում է միայն մատնշման տեխնիկական կանոնակարգին, չի կարող ունենալ շուկայում շրջանառության միասնական նշան։ Եվրոպական միության տարածքում նման պահանջը բացակայում է։ Այսքանով մեր նախապատրաստած նյութը ավարտեցինք, եթե կան հարցեր, սիրով կպատասխանենք։ Ակնհայտ բացի հարց ունենք, Էմիլը Ստեփանյան հարցնում է, չհասցրեցին կարդալ country of origin-ը պարտադիր է նշել թե ոչ, եթե օրինակ փաթեթավորված չիր է, փաթեթավորողը լեհական ընկերություն է, իսկ պարունակությունը հայկական։ Էմիլյան, որ շուկայումա իրացվելու ապրանքը, ծախսող եղի մակնշումը պարտադիր է միայն եվրոպական միության համար։ ԵԱՏՄ տարածքում այդպիսի առանձին պահանջ գոյություն չունի, բայց այդ պահանջը մասամբ կատարվում է արտադրողի գտնվելու վայրի մակնշման պահանջով։ Լեհաստանում է վաճառվելու, այսինքն ԵՄ երկրում։ ԵՄ շուկայում պարտադիր է նշել ծագման երկիրը։ Ու հավանաբար հարցը նա է, թե ինչ երկիր պիտի նշվի այս դեպքում, հա։ Էմիլ, կհստակեցնեք ձեր հարցը։ Այս պարագայում ծագման երկիրը Հայաստանն է։ Որպես հունցի ծագման երկիր պետք է մարդնշվի Հայաստանը։ Շատ լավ, հարգելի մասնակիցներ, եթե ունեք հարցեր, հիմա ժամանակն է ձեր հարցերը ներկայացնելու, որպեսզի մեր վեբինարը կարողանա պատասխանել հարցերին։ Մինչ հարցերը ստանանք, ես ուղղակի հիշեցնեմ, որտեղ կարող են հետևել մեր վեբինարների ընդհանուր շարքին, ահա մեր Facebook-յան Edge Business Sport Office Armenia, որտեղից հարգելի մասնակիցներ, դուք կարող եք գտնել հղումը դեպի վեբինարների գրանցումը, ահա այստեղ հղումը գտնվում է մեր pso.am կայքում։ Մենք, ինչպես արդեն ասեցի սկզբում, արդեն մոտենում ենք մեր վեբինարների շարքի ավարտին։ Այս պահին խոսում ենք ԵՄ և ԵԱՏՄ շուկաների տարբերության մասին սննդամթերքի առումով, այսօր ժամը 5-ին խոսելու ենք ճգնաժամային իրադրությունների ազդեցության մասին գործատու աշխատող հարաբերությունների վերաբերյալ, ինչպես նաև վաղը Կարեն Գևորքյան ներդրումների աջակցության կենտրոնից կներկայացնի ձեռնարկությունը եվրոպական ցանցի կողմից տրամադրվող աջակցության ծրագիրը։ Վադիմ, մենք ստեղ ունենք ևս մի քանի հարց։ Արտուր Բաղդասարյանը հարցնում է. ՌԴ ցգնամթերք ուղարկելու դեպքում կարող ենք գնորդի անունը եւ հասցեն չգրել։ Եթե
Չէ, չենք կարող չգրել, քանի որ Ռուսաստանի Դաշնության տարածքում այդ ընկերությունը հանդես է գալիս որպես ներմուծող Ռուսաստանի Դաշնության տարածք եւ այդպիսի կազմակերպության մասին տեղեկատվության մակնշումը պարտադիր է։ Լավ, Աննա Պապյանից ունենք հարց։ В Армении какой институт выдает сертификат соответствия по европейским стандартам? Համապատասխանության սերտիֆիկատներ սննդամթերքին վերաբերվող եվրոպական միությունում սահմանված չեն։ Եվրոպական միությունում կան սերտիֆիկացման առանձին ուղղվածություն, որը վերաբերվում է ոչ պարենային արտադրանքին։ Հայաստանում այդպիսի կազմակերպություններ ես ամենայն դեպս չգիտեմ, եթե չեմ սխալվում, չկան այդպիսի կազմակերպություններ։ Համապատասխան CE մարկերովկայի մասին է խոսքը, որը արկա է գրեթե բոլոր տեխնիկական միջոցների վրա, հեռախոսների, համակարգիչների վրա։ Դրա ընթացակարգը առանձին է եւ կազմակերպվում է Եվրոպական միության տարածքում ներկայացուցիչի արկայության միջոցով։ Ստանդամթերքի մասով համապատասխանության սերտիֆիկատներ գոյություն չունեն եվրոպական ստանդարտներին համապատասխան, արտահանման համար բավարար է առողջության սերտիֆիկատի արկայությունը, որը տալիս է ստանդամթերքի անվտանգության տեսչական մարմինը արտահանման ժամանակ։ Շատ բարի, Արթուր Բաղդասարյանը երևի ուզում է ճշտում կատարել, գրում է նկատի ունեմ արկղերի վրա, այդ վերաբերվում է երևի հասցեին ու անվանը։ Հա, ներմուծող կազմակերպության մասին տեղեկատվության մակնշումը բոլոր դեպքերում պարտադիր է։ Բարի, ունենք եւս հարցերը Էմիլ Ստեփանյանից, հարցնում է ինչ արժի խորհրդատվություն մակնշման մասով եւ ինչ լրացուցիչ ծառայություններ կան։ Միգուցե Էմիլիս պիտի խնդրենք, ում մասին եք հարցնում։ Եկեք մինչև այդ պատասխանենք Անահիտ Մանուկյանի հարցին։ Օրգանիկ սննդամթերքի համապատասխանատվության սերտիֆիկատ որ կազմակերպություններ է տալիս։ Հայաստանում օրգանիկ սննդամթերքի սերտիֆիկացում կատարում է Էկոգլոբ սահմանափակ պատասխանատվությամբ ընկերությունը, որը ԵԱՏՄ տարածքում, եթե չեմ սխալվում, միակն է, որը տալիս է օրգանիկ սերտիֆիկատ 5 կամ 6 ստանդարտներով, այդ թվում Եվրոպական միության դիրեկտիվների համապատասխան, USDA-ի նոր ստանդարտի համապատասխան, ճապոնական, շվեյցարական ու իրենք մշակել են նաև հայկական ստանդարտը, որով կատարում են հայկական օրգանական ստանդարտը, որով կատարում են սերտիֆիկատ։ Էկոգլոբ ՍՊ-ը։ Շատ բարի։ Հարգելի մասնակիցներ, եթե էլի հարցեր ունեք, խնդրում ենք ուղղել մեր վեբինարավարին։ Էմիլի հարցի առաջին մասին պատասխանեմ, մենք ԵՄ մակնշման մասով խորհրդատվությունը կատարում ենք անվճար։ Դուք կարող եք դիմել զանգելով մեր կայքում կամ Facebook-յան էջում նշած հեռախոսահամարով կամ գրելով մեր էլեկտրոնային հասցեին info@hasconsult.am։ Երբ որ հաճախորդի հետ անցնում ենք, արդեն հաճախորդը նպատակահարմար է գտնում, որ ծառայությունները մատնման դիտակի պատրաստման ծառայությունները արտապատվիրի մեզ, այդ ժամանակ արդեն քննարկում ենք գնային մասը, խորհրդատվությունը կատարում ենք անվճար։ Շատ լավ, Անուշ Հայրապետյանը հարցնում է, չիր արտահանման համար ինչից է պետք սկսել, շնորհակալություն։ Չիր արտահանման համար, եթե սկսնակ արտադրում եք, պետք է գրանցվեք ստանդամթերքի
արտադրողների ռեեստրում սննդամթերքի անվտանգության տեսչական մարմնի կայքում կա ռեեստր, որտեղ բոլոր սննդամթերքի արտադրության բոլոր շրջաններում ներգրաված ձեռնարկությունները պետք է գրանցվեն։ Իդեպ չգրանցումը կամ ոչ ճիշտ տեղեկությունների տրամադրումը այդ ռեեստրի համար առաջացնում է վարչական դուգանք, եթե չեմ սխալվում։ Այնուհետև պետք է ստանալ համապատասխանության հայտարարագիր ԵԱՏՄ, համապատասխանության հայտարարագիր, ԵԱՏՄ համապատասխանության հայտարարագիրը Հայաստանում տրամադրում են մեծ քանակությամբ կառույցներ, ներկայացնում են ձեռնմուշը, կատարում են փորձարկումներ, տալիս են փորձարկման արձանագրություն և դրա հիման վրա ստանում եք ԵԱՏՄ համապատասխանության հայտարարագիրը, որից հետո արդեն կախված թե կոնկրետ որ շուկայի համար է նախատեսված ձեր սննդամթերքը, պահանջները բավականին տարբեր են։ Նույն ԵՄ տարածքում անպետություններ, որտեղ խիստ վերահսկողություն է իրականացվում բուսական ծակման սննդամթերքի մեջ պեստիցիդների նկատմամբ, կամ պետություններ, որտեղ այդ վերահսկողությունը բավականին թույլ է, ամեն ինչ կախված է թե որ շուկայի համար է նախատեսված ձեր արտադրանքը։ Լավ, այս հարցին էլ պատասխանեցինք։ Աննա Պապյանը հետաքրքրվում է նոմերը, պրեդաստավցի պաժալոստը նոմեր վաշի օրգանիզացիայի։ Այս երկու հեռախոսահամարով կարող եք զանգել։ Պատասխանենք ձեր բոլոր հարցերին, ցանկացած սննդամթերքի արտադրության անվտանգության հետ կապված ցանկացած հարցով մենք կարող ենք տրամադրել անվճար խորհրդատվություն, դրա համար կապ հաստատեք մեզ հետ այդ հեռախոսահամարներով կամ գրեք մեր էլեկտրոնային փոստի հասցեին։ Մենք առաջարկում ենք սննդամթերքի արտադրողների համար խորհրդատվական ծառայություններ, Եվրոպական միություն, ԱՄՆ, Չինաստան, Հնդկաստան արտահանման համար, կատարում ենք սննդամթերքի անվտանգության կառավարման համակարգի ներդրում, նախագծում ենք և մոնտաժում ենք սննդամթերքի արտադրամասեր, շատ-շատ այլ ծառայություններ սննդամթերքի արտադրողների համար։ Ծառայությունների ամբողջ ցանկը վերված է մեր կայքում։ Մասնակիցները ոնց որ թե համարները չեն կարողանում տեսնել, դուք որ առանձին պատասխանեցիք, Վադիմ ջան, ես հիմա էկրանի վրա կփորձեմ տեղադրել, որպեսզի բոլորը տեսնեն։ Ահա այդ հեռախոսահամարները, որոնցով կարող եք կապնվել հասիկ կնցավ ընկերության կամ Վադիմի հետ ուղիղ, ու մասնավոր հարցերը արդեն կարող եք քննարկել հարգելի մասնակիցներ ուղիղ։ Շատ լավ, եթե այլ հարցեր չունենք, կարծում եմ բավականին տեղեկատվություն արդեն տրամադրեցիք, շնորհակալություն ձեզ, Վադիմ, շնորհակալություն հասիպ կնսալտ ընկերությանը։ Ձեզ էլ եմ շնորհակալ, Գրուրջան, այս վեբինարները ես հետևում եմ, բավականին արդյունավետ եմ, բավականին տեղեկատվական եմ, շնորհակալություն ձեր ընկերությանը նման հնարավորության համար։ Մենք էլ ենք շատ շնորհակալ։ Շնորհակալություն Վիկա ջան օգնության համար, հարգելի մասնակիցներ, կհանդիպենք այսօր ժամը 5-ին, ինչպես արդեն ասացինք, խոսելու ենք աշխատանքային հարաբերությունների, գործատու աշխատող հարաբերությունների մասին, և վաղը մեր վերջին վեբինարը նվիրված է լինելու ներդրումների աջակցման կենտրոնի կողմից Եվրոպական
աջակցության ցանցի գործիքների վերաբերյալ, որոնք հիմնականում էլի վերաբերում են արտահանմանը, հետևաբար միացեք անպայման եւ բաց չթողեք։ Դե ի՞նչ, մնացեք առողջ, մնացեք անվտանգ, շնորհակալություն, որ մեզ հետ եք։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Ստեսցյուն։ Ստեսցյուն։